Արցախը դե ֆակտո անկախություն է, վարում է իր արտաքին քաղաքականությունը, որը բնական է սահմանապակարտ, սահմանապակի, քանի դեռ չկան միջազգային ճանաչում։ Ոչ ամեն դեպքում մեր կողմը չփոխած կարելի է։ Բան խոչան այդ հարցը տվել եք, որ բողոքի նոտա են հղել։ Այդ հենց է դախոսը։ Տվյունական ակտի բողոքի էր, բայց նաև արցախյան հակամարտության կարգավորման գործընթացում չի կապի դեհին ցենտրությունների հետ, որտեղ արցախի հանրապետությունը իրականում քաղաքականությունը վարում է, եղել են տարբեր այցեր, տարբեր ուղղությունների եւ դա միայն Քոչարյան, երկու հարց ունեմ, եթե թույլ կտաք։ Ուշադրություն դարձրել եք, որ օրինակ արցախի նախագահի նման մակարդակով, ասենք, եթե չեմ սխալվում, ասենք Ռուսաստան կամ այլ երկրներ հավանական կարծես չեն ընդունում, բայց արևմտյան երկրներում Միացյալ Նահանգներ, Ֆրանսիայով սովորական է դարձել այդ հարցը, ինչ է սա նշանակում, ինչ կարող է դասը։ Մենք ասենք, որ Ամերիկան այդ տեսակիրից ինքը իր ուրիշ մոտեցումն ունի, դա արտահայտվում է այն ժամանակում, որ Արցախի հանրապետությունն է ինքնուրույն համապատասխան ընդունում, որը բյուջեի վերահաստատում է, տեսակիրից Ամերիկան անցնում է։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում, որ Ամերիկան ընդհանուր ապարտիկը շատ ավելի, այսպես ասենք, բազմաշերտ, բազմազանություն ունի արտաքին հարաբերություններին, ինչը պայմանավորված է եւ կոնգրեսի ինքնուրույնությամբ, ինչը պայմանավորված է համահանքով, օրինակ այն, ինչ որ շատ երկրներում չենք տեսնի, կոնգրեսականները կարող են այնպիսի մտքեր արտահայտել, որ ռուսական չեն համարվում սպիտակտարով, իր ինչ որ շարքով նաև ազդել քաղաքականության վրա։ Այսինքն այդ տեսակից այդ երկրի ավելի ճկուն է ձևակերպել։